Ներեցեք, ինչ որ խնդիր կա, ինչ է պատահել։ Խնդիրը այն է, որ մենք մեր երկրում, մեր քաղաքում ազատ տեղաշարժի իրավունքից բացարձակապես զրկված ենք, որովհետև ազատ աշխարհի ներկայացուցիչ Վենսը այսօր Երևանում է, եւ ուրեմն ոստիկանը մեզ պետք է ասի, մենք կարող ենք աջ մի քայլ անել, ձախ շեղվել, թե պետք է չէ, իրանց գծած, նախապես գծած քարտեզով շարժվենք մեր մայրաքաղաքում։ Ես ուղղակի չգիտեմ, էլի, սա անցել է բոլոր, բոլոր, բոլոր հնարավոր երևակայության մեջ տեղավորվող բոլոր սահմանները, ու ես չգիտեմ, թե մենք էլի ինչքան ենք հանդուրժելու այս մեզ պարտադրված ֆորպոստային ազատությունը, ասում են մենք ժողովրդավարության ֆորպոստ ենք, այս սրանք էլ դրա վկան են։ Փորձում եք մետրոյից օգտվել, Չի, հասկանում եք, մենք եկել ենք ստեղ, ուզում ենք գնանք տուն, ու մենք ուր գնում ենք, ամենտեղ ոստիկաններ են կանգնած, ամենտեղ պատի ենք մենք բանը հանդիպում, չենք կարողանում, մենք չգիտենք, մենք ասում ենք, այս սենց պիտի գնաս, հետո նենց, հետո նենց, հետո նենց, հետո նենց, որ կարողանաս գնալ քո տուն։ Այս վիճակում ենք մենք ապրում։ Տրիբյունայում։